Երբ որ նոր շուկա ենք մտնում 2013 թվականին, թվային տեխնիկան մեր խանութ սրահները ավելի շատ ասոցացվում են թվային տեխնիկայի հետ, այն ժամանակ դեռ դյուրակիր համակարգիչներ, համակարգիչներ, հետո բջջային հեռախոսներ, պլանշետներ եւ այլն։ Կային խանութներ, որ առաջարկում են թվային տեխնիկա, բայց չկային խանութներ, որ ունեին շատ մեծ տեսականի, այսինքն հաճախորդները ինչ խնդիր ունեին դեռ հեռավոր 2013-14 թվականին, մտածում են մենք կգնանք ձեռք կբերենք արտասահմանից, չգիտեմ, Չինաստանից կամ դեռ այն ժամանակ օնլայն շոփերն էլ չկար, կգնանք Էմիրատներից ձեռք կբերենք։ Հիմնական մարտավարություն ես ինչ որդեգրեցի, ունենանք խանութ սրահ, որ հաճախորդը կարողանա ամեն ինչ գնի, այսինքն ինքը իր երկրից կարողանա այդ ամեն ինչը գնի, ինքը խնդիր չունենա գնալու, ձեռք բերելու դրսից կամ դրսի շուկաներից եւ այլն։ Դրա համար մեր ամենաառաջնահերթությունը դրվեց այն ամեն ինչը ունենալ, ինչ որ շուկան չի առաջարկում։ Ոչ միայն այն ինչ որ շուկան է առաջարկում, այլ այն ամեն ինչ, ինչ որ շուկայում չկա, այսինքն տեսականը վրա մենք դրեցինք շեշտը։ Վաճառել այն, ինչը որ հաճախորդը կցանկանա։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։